Բարև ձեզ, այսօր մեր հյուրն է հայտնի դաշնակահար, կոմպոզիտոր Ջազմեն Գարիքեսյանը։ Բարև ձեզ, պարոն Քեսյան, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Պարոն Քեսյան, երկու տարի առաջ դեռ ձեր համերգները մեծ իրադարձություն էին Երևանում, ձեզ շատ սպասում էին ձեր համերգ շոուներին, սակայն վերջին երկու տարիների ընթացքում կարծես ինչ-որ լռություն է, դադար է։ Ինչի հետ է կապված այդ դադարը։ Կապված եմ գործունեության հետ, գիտեք, որովհետև ես երկու տարի Եվրոպայում եմ մի քանի համերգներ կազմակերպել, վերջերս նվագեցի Մոնտե Կարլոյում, Օտել դե Փարիզի ակումբում, և իմ ջազ-քարյակետ, Հայաստանի ջազ-քարյակետ աշխատում էի, Գարիքեսյան ջազ-քարյակ գիծ մանկավարժական համալսարանի, և մենք համերգներ ենք ունենում, փոքր համերգներ մանկավարժական համալսարանի համար, ուսանողության համար, հյուրերի համար, պատճառը դա էր փոքր այդ միջում, բայց շուտով մենք ծրագրեր ունենք, ելի մի ամերիկյան քարյակետ Երևանում մենք պլանում ենք մարտին տեսնենք, կամ մարտին, կամ հունիսի սկզբներին։ Հրաշալի նորություն։ Իսկ ո՞րն էր պատճառը, որ դուք նոր քարյակ ձևավորեցիք այստեղ Հայաստանում։ Տարիներ շարունակ քարյակ ունեք Ամերիկայում, որը բավական հաջողակ էր։ Գիտեք, նույն քարյակը պահպանված էր, ամերիկյան քարյակը պահպանված էր, կապ կա, ինքան անդամ հաճախ ծրագրեր ենք մշակում միմյանց հետ, և առաջ նկա պլանների մասին ենք մտածում, ինչ կարելի անել։ Իսկ Երևանի քարյակը, Հայաստանի քարյակը, որտեղ բավականին տաղանդավոր երաժիշտներ կային, որոնց հետ համագործակցելը շատ պետք էր, և ստեղծագործական լավ վիճակ էր տիրում։ Եվ մենք նոր ծրագրեր ունեինք, նոր ծրագրերը մինչև մի քանի օր առաջ ընդհարվեց մեր կապը մանկավարժական համալսարանի հետ։ Ինչ պատճառով? Մի քանի պատճառներով, որ իմ զբաղվածության հետ կապված տենց այդ պատճառներով։ Շատ զբաղվածում եմ, աշխատում եմ իմ դրսկա վարակների վրա, և աշխատում եմ մի հետաքրքիր ծրագրի վրա, որ կոչվում է «Երաժշտությունը գույների մեջ»։ Մոտ հետազոտությունները տենց դիսկ դրսկա նորից, ասենք ազնական երաժշտական աշխարհի վերլուծության կենտրոնում, դեռ դա այդ պատճառը։ Կարծոք տարբերվում էր հնչողությունը ամերիկյան քարյակի և հայկական քարյակի, նոր երաժշտություն գրում եք հատուկ այս կազմի համար։ Մենք մակարդակը նույնն էր, որովհետև նոր երաժշտություն, նոր խոսք, մեր Հայաստանի քարյակին է բավականին բաց մակարդակի, ովքեր լսել են, ովքեր հյուրեր ունենք արտասահմանից, ու գալուստների մեծ շատ բարձր արձագանքներ քարյակի մասին։ Ձեր երաժշտության հիմքում հայկական մելոսն է, հայկական հիմք ունի ձեր ջազը, ու ես գիտեմ, որ դուք էթնո-ջազ տերմինին վատ եք վերաբերվում, չնայած հենց այդ ժանրում են հիմա մեծ ամասությունը հայաստանյան ջազմենների ստեղծագործում, կան արդյոք երաժիշտներ, որոնք հոգեհարազատ են ձեզ, որոնք նույն լուծումն են գտնում ջազում հայկականը ներդնելու։ Կարող եմ ասել, որ չեմ կարող ասել, կան այդ երաժիշտներ, որովհետև ինչ որ արվում է հայկական ջազ երաժշտների կողմ, էթնոջազի մեջ, ինձ չի գոհացնում, որովհետև ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է այդ ամենին չի, պրոֆեսիոնալ մոտեցում չի։ Ինչո՞ւմն է դա կարելի։ Գիտեք, նմանվում են թեմաները, որ միանգամից թեմաների ռազմաբոթաները չեն ունի թեմայի շարունակությունը, կտոր-կտոր են լինում, որոնք որ չեն համոզում, ասկերացի չեն, չեմ ասնախոսքը։ Պետք է լինի թեմայի հոգեբանությամբ լինի իմպրովիզացիա ջազի մեջ, նույն հոգեվիճակով։ Եթե թեման տարբեր է, մի ժողովրդական գործ վերցնենք, մի թեմա վերցնենք, և դա կտրենք, և սկսենք ամերիկյան ջազ նվագել, դա էթնո ջազ չէ ինձ համար, այսինքն անհասկանալի բան է ստացվում։ Ուրիշ բան, եթե թեման կրկնվում է հոգեվիճակը իմպրովիզացիայի մեջ, նկատում ստեղծագործությունը ամբողջական մի կտոր է։
ուստի մի քիչ ոստերես ես ցած մի քիչ օգնես ես ցած մի քիչ օգնես ես ցած ասկան դրամասն է խոսքը դա պրոֆեսորը մոտեցում է ես չեմ տեսնում դա չի գոհացնում ինչ խոսքից ես չեմ կարող ազնիվ չնել ասել որ գոհացնում է երբ բացվեց մեծ ակումբը որը հավակնում էր դասական երաժշտության սիրահարների համար վայր դառնալ մի վայր որտեղ միշտ բարձր արվեստը բարձր երաժշտությունը պիտի մատուցվի դուք էիք գեղարվեստական ղեկավարը երաժշտական ղեկավարը ինչու լքեցիք այդ ակումբը մենք սկզբից պայմանավորություն էինք որ դա իսկ իրոքին բարձր մակարդակով երաժշտական եւ ընդհանրապես արվեստի կենտրոն որը սկսեց դենցել եղա 6 ամիս հետո ուրեմն ովքեր որ ղեկավարում էին ասես չեն ղեկավարում ովքեր դերն էին ակումբի նրանք պրոֆիլը սկսեցին փոխել ուրիշ պրոֆիլի որը Լուիս Ռամազան չէ եւ դրամա դուրս եկա իսկ կան ակումբներ Հայաստանում Երևանում որտեղ ըստ ձեզ լավ երաժշտություն է հնչում ու որոնք պահում են այդ մակարդակը ջազի մակարդակը ջազի իհարկե հա մարխազդակումն է ջազ ջազը պահում պապսաբան չի մտնում այդ եւ կան մասասները ծանոթ չեն ես ասած փիլամ մախասի մոտ ջազ է ու ոչ ոչ չկա ուսանողներ Այո Եվ ինչ է կարծում նրանք կարող են տեղ գտնել Հայաստանում ջազի ասպարեզում արդյոք չկա մրցակցություն ավակ սերնդի եւ երիտասարդ սերնդի երաժշտների միջեւ Գիտեք ասեմ որ որտեղ տեղերը այնքան էլ շատ չեն որ տեղերին կարող են հանդես գալ Գիտեք ամոչ հարցնանում է որ ավակ սերնդներ ոչ մի հովանավորության արժանացավ ոչ նոր սերունդ է, որտեղ ջազի նկատմամբ մի երկրում ոչ մի ուշադրություն չկա, ոչ մի, պրոպագանդում է, չի պրոպագանդում ջազ առաջը, իհակառակ մյուս երկրների, որ ջազը պրոպագանդում է շատ ուժեղ, եվրոպական երկրներում անգամ մեր հարևան Վրաստանում, չեք պատկերացնում ջազը ոնց է պրոպագանդում, 24 ժամ ջազ ծրագիր, կարելի 30-ից ավել ջազ շարքումներ Վրաստանում. Եվ բացի այս սրճարաններում վանում ջազը նվագում դրի։ Այսինքն պրոպագանդում է ջազը, ես մենք հակառակ չկա պրոպագանդան։ Ոչ հեռուստալիքներով, ոչ ռադիոյով, ռադիո ջազ ալիք կարփակվեց։ Մի քանի հեռուստանախագիծ էլ կա, եթե չեմ սխալվում, ջազին նվիրված հաղորդում։ Շատ տխուր։ Հա, այդ ուրիշ բան։ Դուք նաև նկարում եք։ Այո, հոբի ունեմ նկարչական։ Դա դեռ հոբի է։ Կպատմեք, երբ եք սկսել եւ ինչու։ Հիմանգուց։ Հիմանգուց։ Ոքի հոբի է, չեմ։ Չեք ներկայացնում։ Մեկ անգամ 2006 թվականին կարծեմ, հա 2006 թվականին պատկերացրեմ եղան ցուցանդես, նսել եւ համերգ ներված ցուցումներին։ Մի անգամ եմ դեռ ներկայացել համերգ եւ ցուցանդես։ Վաղը ձեր սայթն է բացվում։ Այո։ Այնտեղ տեղ կգտնեն կտավները։ Հա, իհարկե։ Կտավները կան, ամեն ինչ կան։ Ինչ կպարունակի ձեր սայթը եւ ինչպես կարելի է գտնել։ Գարիկ Եսայան, yasin.am Շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք մեզ մոտ, պարոն Քեսայան, ձեզ հաջողություն։ Շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մեզ հետ էր ջազմեն, հայտնի դաշնակահար և կոմպոզիտոր Գարիկ Քեսայան։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք տեսնում։